Սպիտակ Չոր Վարդագույն Կիսաքաղցր Կարմիր Swan Lake Wine Bar Գինու Սիմֆոնիա Տերյան Սայատնովախ աչմերուկ Կարապիլի ջրամանցի համալիր Հեռախոս 096-35-10-00 Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում թարմուղեղով հաղորդաշարն է տաղավարում այսօր Աննա Դանիելյանն է։ Այսօր ես տաղավարում հյուրընկալել եմ Հայաստանի վաստակավոր ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանին։ Բարև ձեզ, պարոն Մուշեղյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մուշեղյան, մենք շուրջ այսպես 2000 ու շուտով նաեւ ձգտում ենք 3000 տարվա պատմություն ունեցող պետություն դառնալու, բայց կարծես թե մեզ մոտ պատմամշակութային գոնե 100-ամյակ ունեցող այսպես շինություն դժվար է գտնել, կամ բուցե կան 1-2-ն են դրանք, թերևս այս օրերի ամենակնարկվող հարցը Զվարթնոց օդանավակայանի օղակաձև այդ էստակադայի ապամոնտաժման հարցն է, որը անընդհատ քննարկում ենք, անընդհատ այսպես արծածում ենք, դրա հետ կապված ուզում եմ հասկանալ, ինչու է մեզ մոտ այսպես սովորություն ձևավորվել մեր պատմամշակութային արժեքները ոչնչացնել, երբեմն լինում են, որ ձևափոխում ենք, բայց շատ ավելի հանդիպում ենք, որ դրանք ոչնչացվում են։ Շատ դժվար է իհարկե այդ բոլորը մեկնաբանել եւ բացատրել, որովհետեւ հիմքերը շատ դժվար է գտնել։ Եթե մենք վերցնենք մեր սկզբնական շրջանը, երբ որ սովետական կարգեր հաստատվեցին, այն ժամանակ դա քաղաքական բնույթ էր կրում, ոչնչացնել այն կառույցները, որոնք ինչ որ չափով կապված են իդեոլոգիայի կրոնի կամ հագապետական կամ բան, այդ դրամը շատ եկեղեցիներ ոչնչացվեցին Երևանում եւ այլ կարծես թե այսպես մի ասած պասկար, ասում ասա սատրումսնով նաշնյում, սա հասկանալի էր, որտեղ դա պետական քաղաքականություն էր, բայց այսօր ես չեմ գտնում, որ դա պետական քաղաքականություն է, այսինքն սա ինչ-որ կատարվում է, երևի ինչ-որ միտեղ անուշադրության կամ սկզբնական շրջանում ոչ ձևավորված ճիշտ քայլերի շնորհիվ է, և իշխողը դա անձնական շահի գաղապարն է, այսինքն եթե մեկը իրեն անձնական շահ ավելի բարձր է գնահատում, քանց այն ինչ որ հանրային է, այն ինչ որ պետական, այն ինչ որ պատմական է, միշտ այդպիսի երևույթներ կարող են տեղ ունենալ։ Դրա համար միշտ անհրաժեշտ, ամենաանհրաժեշտ բանը դա, մինչև որևէ նախագծային աշխատանք սկսելը, պետք է հստակ ձևավորվի նախագծային առաջադրանքը, թե մենք ինչ խնդիրներ ենք դնում պատվիրատուի առաջ, դա կլինի առանցին ազնվորություն, դա կլինի կազմակերպություն, թե ինչ, որպեսզի նա իմանա ինչի հետ պետք է գործ ունենա, ինչը պետք է պահպանի, ինչը պետք է չպահպանի, ինչի հետ պետք է հաշվի նստի, իսկ ընդհանրապես, եթե մենք վերցնենք ընդհանրապես ճարտարապետության պատմություն և ինչ բանա ճարտարապետություն, քաղաքաշինություն, դա նաև որ հարգանքով հարգվում է վերաբերել անցյալի նկատմամբ, լուծել այսօրվա խնդիրները և չփակել ապագայի ճանապարհը։ Բայց շատ հաջող այս գաղապարը չի պանարվում, այսինքն մենք ապագա անցածի հետ հաշվի չենք նստում, որտեվ երբեմն կան մարդիկ, որ ուզում են ինքնահաստատման փուլում են գտնվում, նրանք կարծես ուզում են իրենց եսը ցույց տալ կամ իրենց անելիքներն ավելի պայծառ ներկայացնելու, առանց մտածելու, որ դա ոչ թե ավելի պայծառ ապագա է, դա ընդհակառակը, մենք ոչնչացնենք մի ամբողջ շերտ, որ կոչվում է սովետական մոդեռնիզմ, սովետական մոդեռնիզմ մեկ էլի չմոտենանք որպես քաղաքական երևույթ, դավագի ժամանակաշրջան է, և իսկապես սովետական մոդեռնիզմ, մոդեռնիզմ հասկացողություն, դա հակասում էր այն քաղաքականությունը, որ տարվում էր սովետական կուսակցության կողմից, այսինքն ժամանակակից մտածելակերպ, և այդ ներդրումը դա դարձավ ոչ միայն Հայաստանի, այլ սովետական ժամանակաշրջանի, դա կլինի Ռուսաստան, դա կլինի Հայաստան, դա կլինի, չգիտեմ, այլ երկրներ, այլ պետություններ, ձևավորվեց մի ամբողջ գործընթաց, և այսօր բավականին լուրջ ուշադրություն է դարձվում այդ ուղղության վրա, որտեղ են փակ պայմաններում, երբ որ մարդկանց ստիպում էին միայն տիպարային նախագծերի օգտագործում, գտնվեցին ճարտարապետներ, գտնվեցին արվեստագետներ, որոնք որ դրսևորեցին իրենց մի մտածելակերպը, և ձևավորվեց մի ամբողջ ժամանակաշրջան, որը բավականին բարձր է գնահատվում այսօր, և պատահական չի, որ երբ որ Վեննայում տեղ ունեցավ համաշխարհային կոնգրես նվիրված սովետական մոդեռնիզմին, նախ և առաջ ասեմ, որ մի քանի կրկեր են հրատարակվել այդ ուղղությամբ,
Եվ Հայաստանը շատ բարձր մագարտակով ներկայացրել այդ ուղղությանը։ Շատ լավ, թեմայից մի փոքր չշեղվենք, եւ ճարտարապետների միության նախագահը Մկրտիչ Մինասյանն ասել էր, որ նաեւ այլ շատ ճարտարագետներ եւ ճարտարապետներ եւ արվեստագետներ ասացին, որ շենքը հնարավոր էր փրկել, ու այնքան վատթար վիճակում չէր, որ հնարավոր չլիներ, էլի։ Ուզում հասկանալ, այսպես կար արդյոք հրահանգ, ես չեմ համարում, որ նա այնպիսի վթարային վիճակում էր, որ անփրկելի եւ անհուսալի վիճակում է գտնում։ Որտեւ նախ եւ առաջ ասեմ, որ քաղաքաշինական նորմերում այն կառույցները, որոնք որ հադուկ են դեն, այսինքն 100-ը օտանավական չես կառուց, ինչպես բնակելի հազարավոր կամ տասնյակ հազարավոր բնակելի շենքեր, այդտեղ կառուցում են միակը, որ արդեն պատմության մեջ է մտնում։ Մանավանդ եթե դա ստացված կառույց է, ուրեմն նա կարող է հազարամյակներ գոյատևի, դրա համար նրա եւ բալայնությունն ավելի բարձր լինում, հուսալություն միշտ ավելի բարձր է նախագիծման հիմքում տրվում, քան սովորական կառույցները։ Դրա համար դա ոչ միայն կրում է տեխնոլոգիական անհրաժեշտությունը օտանավակայանի բանը, նա նաեւ հուշարձանը, այո, պատամշակութային հուշարձանը, որը գնահատվում է ոչ միայն օրվա արժեքով, իրեն շինանյութի ծախսածով եւ այլ եւ այլ, այն արժեքով, որ այնտեղ վերջվերջով արվեստ է ներդրված, որ ժամանակի ընթացքում կարող այնքան թանկարժենա, որ ոնց որ երբեմն հայտնի մարդկանց նույնիսկ իրերն են հարապատվում, հազարապատվում, որպեսզի վաճառեն, ասեն, սա այս մարդու հակուսն է կամ զարդն է կամ չգիտեմ ինչն է, սա մեր ժողովրդի զարդն է, եւ ժամանակի ընթացքում կարող է իրոք բավականին բարձր գնահատվեր։ Դրա համար ասում եմ, նման կառույցները նախագծելուց առաջ հիմքում պետք է տրվի ճիշտ նախագծի հադագզային առաջադրանքը, այսինքն եթե հիմքում պատվիրատուն իմանար, որ դա պարտադիր է պահպանելը, ուրեմն այն նախագծող ճարտարապետը, որ նախագծել է նոր օտանավակայանը, նա հաշվի կնստեր դրա հետ։ Դրա համար նա արել է իր գործը առանց հաշվի առնելու, որ մտածելով, որ սա ուզած ժամանակ կարող է քանդել։ Շատ լավ, պարոն Մուշերյան, լսենք լուրը։ 88 թվականի երկրաշարժից հետո Զվարթնոց օդանավակայանը դարձավ Հայաստանի հանդեպ մարդասիրական կենտրոնի խորհրդանիշ։ Սա պատմություն է, եւ վերացնելով այդ շենքը մենք վերացնում ենք ոչ միայն մշակույթն, այլ նաեւ այն կենտրոնը, որը Հայաստանը կապում է աշխարհի հետ։ Զվարթնոցի ճակատագրով մտահոգված ասել է Երևանի տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանը։ Թողուսական մարտիկի հետ մենք դրա մասին խոսում ենք, շատ յուրահատուկ պատկերացումներ ունեն մշակութային արժեքի մասին։ Իրենց համար մշակութային արժեք ասում, թե այդ առանձնատունն է աշտարակի ճանապարհին, կամ արխիվներով և հարյուրներով փորագրած զուգարանի դուռը և այլ ու այլ։ Ուրեմն այստեղ մի քիչ դժվար է։ Բաբայանի մտահոգությունն այն է, որ անգամ հայտնի չէ, թե ինչ նպատակներով է օգտագործվում այդ շինությունը։ Ես առաջարկել էի մի ժամանակ, գուցե դա ելնելով իր ամբողջ տեսքից, մի քիչ նման է թռչող ափսեի, կամ այսպես ասած մեր գալակտիկ կայանի, հա, դարձնել ուսումնական զվարճական կենտրոն երեխաների համար, որտեղ համապատասխան ուղղվածության և ինֆորմացիա լինի, և այդ պլանետարիում ասած, և այդ խաղերը, սա մեկ, երկրորդ, գուցե դա դարձնել այդ համաշխարհային օժանդակության թանգարան երկրաշարժ օրերին Հայաստանի հանդեպ, որտեղ այն ինչ որ կատարվեց այդ օրերին, այդ տարիներին, սա չի կարելի մոռանալ։ Բաբայանը նկատում է, որ հայտնի չեն այդ գործարքի իրավական հիմքերը, ինչպիսի պայմանագիր է եղել, որոնք են եղել կողմերի պարտականությունները, որքանով է այդ պայմանագրի կետերը համապատասխանել այն ժամանակ գործող օրենքներին, և արդյոք բոլոր կետերը կատարվել են, կամ պայմանագրում առկա է եղել կետ, որով պետությունը պատասխանատու է այս հսկա կառույցի պահպանության համար։ Բաց թողումներն ու անհասկանալի կետերն այս գործընթացում բազում են։ Ռուբեն Բաբայանը նշեց, որ այսպես իրավական հիմքերն են փոքրինչ անհասկանալի գործընթացում բազում անհասկանալի կետեր կան, ու նաև այն, թե ինչպես կարելի է ընդհանրապես օգտագործել։ Դուք ինչ կարծիք եք, ինչպես կարելի է շենք օգտագործել։ Ես նորից եմ կրկնում, դա այն կառույցն է, որ ոչ միայն դա կրում է սոսկը տեխնոլոգիական բնույթ, որ այնտեղ օտանավակայան օգտագործում, որտեղ աշխարհում շատ փորձ կա այն կառույցները, օրինակ Լոնդոնում ես մի անգամ գետապին այնտեղ կար ջերմա էլեկտրոկայան, դա եղել է ջերմա էլեկտրոկայանի շենք, հետո վեր են ազել ժամանակից արվեստի թանգարանի առանց որևէ բան փոխելու,
Եվ շենքն է պահպանվել, եւ բովանդակությունն է փոխվել։ Այսինքն կան շենքեր, որոնք տեխնոլոգիան թույլ չի տալիս իհարկե վերափոխելու, նոր տեխնոլոգիա մտցելու, բայց Զվարթնոց օդանավակայանը այն պարագան էր, որ այստեղ ոչ միայն հարգավոր է թվաբանություն անել, թե ինչքան օգուտ են կանում, ինչքան վնաս են կանում։ Այս մշակույթի կառույց է, որ հարգավոր է պահպանել առանց հաշվի առնելու, թե ինչու պետք է հաշիվ չտան, ում որ եղել է դա նստած իրեն հաշվի կշռում, այդ վիճակին հասնելը, որ այսօր ասում ենք, որ մենք վտարային վիճակում ենք գտնվում։ Չոր պետք է ուշադիր լինել այդ հարցի վերաբերյալ, անկախ նրանից, այդ դրա համար եմ ասում, առաջադրանքի ձևավորման ժամանակ հստակ խնդիրներ չեն դրել յուրաքանչյուրի անելիքները, եւ նա ինչ պետք է կատարի, որ պահպանվի։ Որտեղ արկերպ էստեղ մենք այսօր օգտագործում ենք միայն այսօր ժամանակակից օտանավակայանը, մենք ճշգրտում ենք պատմության շենք, որ մենք չենք ունեցել այլ օտանավակայան, եւ հանգարց այսօր ծնվել է այս նոր հրաշքը, եւ մենք բոլորս հիացած ենք առանց մեր պատմությունն իմանալու։ Մենք գրեթե միշտ խոսում ենք, որ այս կամ այն պատմամշակութային շենքը վթարային վիճակում է, ու երբեք չենք խոսում, թե ինչքան անտարբերություն է եղել, որ այդ շենքը հասել է անմխիթար վիճակում ու վթարային է դա։ Ոչ միայն հուշարձանները, ոչ միայն բանը, շատ հաջող նաեւ բարեկարգված այն տարածքներ կան, որոնք որ արված են շատ հայտնի ճարտարապետների կողմից, պատմում են անուշադրության, հետո մենք ասում ենք, որ տեսեք աղպակույտը եւ այլն, եւ այլն, եւ բերեք փոխենք, անենք նորը։ Բայց ամբողջ կյանքում հիշվում է այն, ինչ որ պատմական է։ Նույնիսկ եթե մենք վերցնում ենք հասարակական սննդի օբյեկտները, եթե այդ օբյեկտները այցելում են շատ հայտնի մարդիկ, թողնում են իրենց գրագրությունները, դա մեզ պատիվ է ներկա լինել այդ միջավայրում։ Խոսքը սրա մասին է, այսինքն որպեսզի նա պատմական միջավայրում ձևավորվի։ Ամեն ինչ նորից չսկսենք այդտեղ, մենք պատմությունը պետք է հարգենք վերջվերջով, սրա մասին է խոսքը։ Այսինքն ես գտնում եմ, որ նման կառույցները, եւ դա միակը չի, տեսեք, ուղղակի մենք կառույցներ ոչ չացրեցինք, եւ հա, եւ դրա մասին ես չեմ համարում, որ սա pedagogական քաղաքացիություն, ես համարում եմ սա ինչ-որ միտեղ ոչ թե անտարբերության, այլ կամ ժամանակին չընկալելու երևույթների էությունը, չնկատելու նրա հեռանկարը ինչ կարող է տեղ ունենալ, եթե մենք այդպես ենք վարվում, եւ կանգնում ենք փաստի առաջ, որ արդեն ուշ է կամ կանխարգելը, կամ ինչ-որ նոր ուղղություն տալը։ Պետք է ժամանակն արդեն մի քիչ ստապվենք, եւ մենք վարենք ավելի կշռադատված քաղաքականություն։ Այս թեմայի հետ կապված վերջին հարցս եմ ուզում ուղղել։ Արդյոք ունենք ելքեր շենքը չափամոնտաժելու, էստակադան չափամոնտաժելու համար։ Ես մտածում եմ, որ ընդհանրապես անելանելի ոչ մի բան չկա։ Ուղղակի հարգավոր է ցանկանալ, հաշվի նստել, եւ լուծումներն այնպես տալ, նորից եմ կրկնում, առանց հաշվի նստելու 5 կոպեկ ավելի շատ ենք ներդնում, թե պակաս ենք ներդնում, հարցի լուծումն հարգավոր գտնել։ Եվ դա այդ նման հարցերը, դա իրոք այն հարցերն են, որ պետք է անպայման դրվի հասարակական քննարկման։ Վերջ-վերջո յուրաքանչյուր կառույց, որը իրենից ներկայացնում է արժեք, դա ոչ միայն կոնկրետ սեփական տիրոջ դա արժեքն է, այլ դա համազգային ժողովրդական արժեքներ են, դա պատկանում է բոլորին, է պատկանում սեփականատերը, նա է ունել տիրապետելու, վաճառելու, չգիտեմ, իրավունք, բայց որպես արվեստի կուրս, որպես մշակութային կուրս, նա պատկանում է ամբողջ ժողովրդին, եւ ոչ միայն Հայաստանի, այլ տարբեր հայ ժողովրդի։ Այս օրերին մի շատ գեղեցիկ այսպես համեմատություններ շրջանառվում, առաջարկում էին օրինակ Քանդել Կորիզեյն, այլ դա էլ հազարամյակների պատմություն ունի, գուցե դա էլ սեսմական չի, ինչևէ։ Հարգելի ռադիոլսողներ, կարճատև դաթարից հետո վերադարձանք տաղավար, շարունակում ենք մեր զրույցը Հայաստանի վաստակավոր ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանի հետ։ Պարոն Մուշեղյան, այս թեմայի հետ կապված մեկ այլ լուր եմ առանձնացրել, հարցը իհարկե, խոսքն իհարկե վերաբերում է Արամի 30 հասցեում գտնվող շենքին, որ օրերս ոչնչացվեց, էլի մեկնաբանությամբ, պատճառաբանությամբ, որ այս անգամ գոնե մայթն են, հա, լայնացնում ու այնտեղ որևէ այլ շինություն չի լինելու։ Մինչև լուրը լսել եք, կցանկանայի այսպիսի մի հարց ձեզ տալ։ Ինչու է մեր մեջ անընդհատ նստած, որ մենք ինչ-որ մի բան պետք է վերացնենք, կամ մի նոր ինչ-որ բան ստեղծելու համար պարտադիր հինը, արժեքավորը պետք է վերացնել, նոր դրա վրա ստեղծել նորը։ Ես սկզբնական մասում ասեցի, որ շատ հաճախ մարդիկ ինքնահաստատման կարիք են զգում, հասկանում ես, որ իրենք ավելի լավն են առնում, քան այն ինչ-որ գոյություն ունի։ Չեմ բացառում, որ հին քաղաքներ են տարապես, թե Երևանը հին քաղաք է համարվում, որոշ մասը իհարկե եղել է կավարական քաղաք, խնդիրը դրանում չի, բայց դա պատմությունն է Երևանի։ Ուրեմն հարգավոր է ոչ թե ասել նույնիսկ առանցին շենքեր պահպանել, առանցին շենքերը կարելի է պահպանել, բայց որոշ տեղեր միջավայրը հարգավոր պահպանել, թե չէ, եթե մենք ասում ենք, այստեղից հանում ենք, տանում ենք այնտեղ բան, դա նկարներ չեն, որ ես մի պատկերասրահից տեղափոխեմ մյուս մի պատկերասրահ,
Սա ճարտարապետությունը քննադատում է իր միջավայրով։ Այսինքն եթե նա միջավայրից ընուն չի, եթե ես ճարտարապետ եմ առաջերտին, եթե նախագիծ եմ անում, պետք է առաջերտին հաշվի ունեմ այն միջավայրը, որ կա, որպեսզի դա ներդաշնակվի, եթե չի ներդաշնակվում, դա այս համատությունը շատ եմ բերել, որ մարդ ֆրակի հագնում և գնում է շուկա։ Նա չի կարող համապատասխան չի այդ միջավայրին։ Իսկ յուրաքանչյուր ազգային կորս ես համարում եմ դա տիվալ հողի վրա ծնված, հայ ճարտարապետի կողմից արված և արտահայտում է և կլիմայական պայմաններ, և սովորություններ, և այն միջավայրը, և շինանյութը, հասկանում եք, այս տեսակետից ես համարում եմ, որ այս ժամանակ հատվածը, որ արդեն ազատություն ենք մենք ստացել, այն ժամանակ ոչ թե անհատական նախագծեր անելու համար թույլատրություն հասնում էր մինչև սովետական միության պետչին, որպեսզի թույլատրեն քեզ կանել անհատական նախագիծ, ոչ թե օգտագործել ծիպարային նախագծերը։ Այսօր ազատության պայմաններում կասես թե բաստողի վիճակ է, ամեն մարդ երբեմն ցանկանում անել այն, ինչ որ տեղավորվում է իրեն մտածելակերպի և իրեն ճաշակի շրջանակներում։ Ցավալին էլ դա այն է, որ թույլատրություն միշտ ստանում է, քանի որ նա կատարում է առանձին մարդկանց պատվերները։ Շատ լավ, պարոն Մուշեղյան, լսենք հաջորդ լուրը։ Քաղաքն ուներ երկու անուն, և այդ երկու անվան մեջ, ինչպես ընկույզի երկու կճեպի մեջ, պարփակվում էր մի քաղաք երկու իմաստով, մի բնակավայր երկու տարբեր ժողովրդով, որոնք ունեին իրենց առանձին սովորությունները, առանձին շահերը, և պատահում էր, որ այդ երկու ազգերը իրար լեզու չէին հասկանում։ Թեև Բակունցի կյորեսը ամենևին էր Երևանի մասին չէր գրվել, բայց այս տողերը բնութագրական են դարձել մեր մայրաքաղաքի համար։ Մի կողմից քաղաքի կենսագրությունը ջնջողներն են, մյուս կողմից այդ կենսագրության վկապատառիկները փրկել փորձողները։ Այս երկուսը երբեք իրար լեզու չեն հասկանում։ Բուլդոզերների տակ պարկելը հերթական անգամ անարդյունք էր, այս անգամ հին Երևանի քաղաքաշինական քարտեզից ջնջվեց Արամի 30 հասցեում գտնվող ավելի քան 100 տարվա պատմություն ունեցող կառույցը, որի վրա ակտիվիստները վաղուց փակցրել էին, շենքը պահպանվում է հասարակության կողմից գրառմամբ ցուցանակ։ Նախորդ անգամ, երբ որոշվել է շենքը քանդել, ակտիվիստները փողոցային դուրս եկել ու հասել այն բանին, որ իշխանությունները վերանայեն որոշումը։ 2011 թվականի նոյեմբերին Արամի խաչմերուկ շարժումը հանդիպել էր կենտրոն վարչական շրջանի ղեկավար Գագիկ Գյանջումյանի, Երևանի ավականու քաղաքաշինության հանձնաժողովի նախագահ Հրաչիկ Պողոսյանի, նախագծող ճարտարապետ Աշոտ Ալեքսանյանի հետ։ Քննարկման արդյունքում Աշոտ Ալեքսանյանը պատրաստակամություն էր հայտնել ներկայացնել այլընտրանքային նախագիծ, որի արդյունքում հնարավոր կլիներ պահպանել Արամի 30 շենքը։ Նախագիծը այնուհետև քննարկվել էր Երևանի քաղաքաշինական խորհրդում։ Աշոտ Ալեքսանյանը մեծ զրույցում հստակ նշեց, որ շինությունը բնավ չէր խանգարում հարևանությամբ կառուցվելիք հյուրանոցին, և իր կազմած այլընտրանքային նախագիծը դա հստակ ցույց է տալիս։ Աշոտ Ալեքսանյանը նշում է, որ արել է ամեն բան շենքի քանդումը հետաձգելու համար։ Այդ կառույցը չէր խանգարում մեր շենքին, բացարձակ չէր խանգարում, նրանք ավելի կանգներ, բայց քաղաքային փողոցների լայնացման, շարժման, ապահովման նպատակով այդ կառույցի վերգետնյա մասը հանվեց։ Արանի փողոցը դա պետք է լայնանա, նա պետք է հեռանա թանգարանի մայթից դեպի այս նորակառույց շենքերը, նա մոտենում էր գոյություն ունեցող Արամի 30-ին։ Ահա, և բնականաբար Արամի 30-ը ինքը քանգար էր իր ճանապարհային կազմակերպման խնդիրների կապակցությամբ, ես էլ չէի շտապում, ասում էի առաջում թողնում, հետո կյանքը ցույց կտա, բայց ժամանակն ավելի շուտ եկավ, քան կյանքը։ Ես չեմ թույլ տվել այդ շենքը քանդելու, բայց նորից եմ գրկնում, պատվիրատուին դա չէր խանգարում, նա քանդելա ուղղակի քաղաքային ճանապարհները կառուցելու նպատակով քաղաքի պահանջով։ Ինչևէ, ոչ քաղաքացիական ակտիվիստները, ոչ էլ մշակված այլընտրանքային նախագծերը չպահպանեցին շենքը, շուտով դրա տեղում վեր կխոյանա հերթական հյուրանոցային նորակառույցը։ Պատճառաբանությունը, թե շենքը ներառված չէր մշակութային արժեքների ցանկում, չի բավարարում ճարտարապետ Արսեն Կարապետյանին, որը պայքարում էր շենքի պահպանման համար։ Ինքը պատմամշակութային հուշարձանների ցանկում չի եղել, այո, բայց ինքը այդ մոտեցումը, որ արժեք չի ներկայացնում, մի քիչ հասկանալի չի, ինչ չափանիշներ են էլ իրենք օգտագործում, գնահատելով արժեքա թե արժեք չի։ Այսինքն ինքը Երևանի պատմության մի մասն ա եղել ու կենսագրության մի կտոր էր, իր արժեքը այդքան ուղի։ Ավելի քան 100 տարվա պատմություն ունեցող շենքի վրա ակտիվիստները ցուցանակ էին փակցրել, շենքը պահպանվում է հասարակության կողմից գրառմամբ։ Ինչ եք կարծում, արդյոք մենք քաղաքացիներս, երևանցիներս,
ունենք այսպես եւ չենք կարողանում բավարար պատրաստակամություն դրսեւորելու մեր արժեքները պահպանելու պատմամշակութային։ Գուցե այս շենքը իսկապես պատմամշակութային արժեքների ցանկում դասված չէ, բայց նա հին Երևանի մի պատառիկներից մեկն է, որը այլևս չունենք։ Ես ինչպես ասացի, յուրաքանչյուր քաղաքաշինական կառույց, եթե մենք քաղաքաշինորեն ենք գնահատում, նա գնահատվում է իր միջավայրի մեջ։ Այսինքն, եթե նա ունեցել է համապատասխան միջավայր, եւ նա այդ միջավայրում իրեն տեղը զբաղեցրել է եւ ներդաշնակվել է միջավայրի հետ, անշուշտ պետք է պահպանվեր այդ միջավայրը։ Այսօր այդ միջավայրը չկա, գոյություն չունի։ Ուրեմն սա արդեն խնդիրը գալիս է ոչ թե միջավայրի պահպանման, այլ կոնկրետ կառույցի, եթե ասել, այդ կառույցի պահպանման խնդիրը։ Իսկ եթե դա նպատակ դրվեր, եթե նա խանգարում է մայթին եւ այլն, եթե կառույցը շատ մեծ արժեք ներգրավում եւ մարդիկ ուզում են պահպանել որպես նմուշ, որպես էքսպոնատ, այդ պարագայում կարելի է եւ տեղաշարժում էլ կատարել, հասկանում եք։ Դրանից այսինքն տեղաշարժելով չի փոփոխվում նրա էությունը, որտեղ նրա միջավայրն արդեն չկա, որ ասես ամբողջ միջավայրն շարժում հետ կամ առաջ, հասկանում եք։ Այսինքն էլի տեսեք, կան լուծումներ, եթե մենք համարում ենք, որ շենք անպայման պետք է պահպանվի որպես պատմություն Երևանի հին շենքերից, նա կարելի է տեղաշարժելով որպես գոյություն ունենալ, որ այսինքն այդպիսի օբյեկտ եղել է այդտեղ։ Այսինքն, քանի որ միջավայրի արդյունքը չի արդեն նա, միջավայրը չկա արդեն նրա, ուզում ասեմ, տեսեք, նորից լուծում կա, այստեղ խնդիր դնում է, ինչ ենք մենք մեր առաջ տանում խնդիր լուծելու։ Այս տեսակետից անշուշտ ես չեմ կարող նրա քննադատական տալտեր, նա իդեալական այն կառույցն է, որ պատմություն ամբողջ Երևանի վերակենտանացում է բանը, բայց կարող են նման նմուշներ լինել քաղաքի տարբեր մասերում, որովհետև դա ահազանգում է նրան, որ եղել է այսպիսի կառուցապատում եւ կառուցապատված եղել այսպիսի շենքերում, նույնպես պատմություն է։ Եվ դա վերածել այնպիսի մի կիրառական բովանդակության, որը կարող է ծառայի եւ քաղաքի հանրությանը։ Այդ տեսակետից ես ընդունում եմ, որ կարող է լինել, այսինքն համադրումը ժամանակակից ճարտարապետության եւ կողքը այն նմուշները, որ այդտեղում բանալ, որտեղ եթե մենք վերցնում ենք 24 թվականի Թամանյանի կողմի արված հրագագիզը, գլխավորագիզը, այնտեղ կա այն, որ շատ շենքեր կարող է պատահի կամ տեղափոխվեն, կամ թեգուզե քանդվեն հանուն նրան, հանուն ավելի մեծ քաղաքապարի, որ դրված էր Երևան քաղաք որպես հայ ժողովրդի մայրաքաղաք։ Եվ դրա համար շատ բաներ կան, բայց Թամանյանի կատարած ներդրումը այնքան մեծ էր իրեն արժեքով, դրա համար այստեղ արժեքների խնդիր է, ինչ ենք ոչնչացնում եւ ինչ ենք ստեղծում։ Հասկանում եք, բայց այդ մասում կարելի անպայման մասնիկներ պահպանել միայն նրա համար, որ իրազեկել, որ մենք ունեցել ենք նաեւ սա։ Այդ միջավայրը չենք կարող մենք վերականգնենք պարզե։ Մի շենքով միջավայր չի վերականգնվում, որ մենք ասենք, որ Աբովյան փողոցը եղել է այսպես այդ անգյուրում բան, որտեղ տամփոշ մի շարք էր, որ սկսում էր Արամի փողոցից եւ բարձան մեր վերև կամ գնում էր դեպի Նալբազյան փողոց։ Նշեցիք, որ կարևոր է ինչ ենք ոչնչացնում եւ ինչ ենք ստեղծում։ Իսկ մենք արդյոք կարողանում ենք ոչնչացրածին համարժեք ինչ որ մի նոր բան կերտել, կառուցել։ Ճիշտ ասած, նորից եմ կրկնում, այսօր քանի որ ես համարում եմ տարբերս 3 շահ գոյություն, ես այս հարցը շատ հաջող եմ ասել եւ էլի կկրկնեմ անընդհատ։ Դա pedagogical շահն է, դա հանրային շահն է եւ անձնական շահն է։ Այսօր դեռ առաջում ես, ես համարում եմ, որ գերիշխող դա անհատական շահն է։ Հասկանում ես, այսինքն մարդը վճարում է եւ իրան վճարման դիմաց ուզում է ստանալ այն, ինչ որ ինքն է պատկերացնում եւ ինքն է ուզում։ Այսինքն այստեղ հանրությունը եւ ինչ որ միտեղ պետությունը այնքանով այստեղ մասնակից, որ pedagogical տարածքում է կատարվում, ինչ որ միտեղ որոշ խնդիրներ են լուծվում, բայց գլոբալ իմաստով որ սա իրոք պատմություն է պետության ստեղծվում, ես համարում եմ, որ ինչ-որ մի տեղ սա կաղում է ավելի շատ, այսինքն պետական խոշոր ծրագրերը քաղաքաշինական, որ դրվում է հիմքում քաղաքի զարգացման, սա չի ներդաշնակվում, անհատական կառույցներով չի կարող լինել քաղաքաշինություն։ Մենք ունենք շատ լուրջ խնդիրներ այսօր, Երևանի բեռնաթափման խնդիրներ, Երևանի կենտրոնի վերակառուցման, որտեղ կենտրոնը դա ննջարանային վայր չի, դա ծառայում է ոնց որ բնակարանի ընդհանուր սենյակը, սա ամբողջ քաղաքին է, ոչ միայն քաղաքին, այլ մեր հյուրերին է, որ գալիս են։ Այստեղ են մարդիկ իրար հետ առնչվում, այստեղ է կայանում քաղաքացի, այստեղ է կայանում մշակույթ, այստեղ է կայանում մշակույթի գործիչներ, մարդ հասկացողությունը։ Դրա համար այդ ֆունկցիաները հարգորը տարբեր են, թե չէ ամեն մեկ իրան համար առանցին կարող իրան բնակարանում քնի եւ դառնա քաղաքացի, այդպես չի լինի։ Տեսեք, մեր գյուղում ապրողներն են կոչում Հայաստանի քաղաքացիներ։ Բայց դա քաղաքացի հասկացողությունը քաղաքում ձևավորված մշակույթի, այսինքն այն շարժիչ ուժն է, որ ազգը պետք է առաջ տանի, մշակույթ առաջ տանի, գիտություն առաջ տանի, արտոնաբերություն առաջ տանի, այսինքն ձևավորվում է այն կորիզը, որը որ շարժիչ ուժն է մեր ժողովրդի։
Իհարկե հարցս մասնակիորեն կիսատ մնաց, արդյոք մենք ստեղծում ենք այնպիսի արժեքավոր բան, ինչպիսին որ ոչնչացնում ենք, համարժեք արժեք ստեղծում ենք։ Ես արդեն պատասխանեցի դրան այն առումով, որ այսօր հիմնականում թելադրողը դա անադն է, իսկ անադը չի կարող լինել ամբողջ մի ազգի ներգայացուցիչ, որը որ կարող է բանանել։ Այսօր ամբողջ շինարարությունը, որ կատարում է, դա կատարում է հանրային մարդկանց եկամուտների հաշվին, այսինքն նա արդեն մասնակից է դառնում։ Ուրեմն այդ հարցերը պետք է քննարկել հանրային տարբեր շերտերում, որտեղ կարող է սխալ եմ նույնիսկ, բայց այդ քննարկումների արդյունքում ես պետք է համոզվեմ, ես ճիշտ եմ, թե սխալ եմ։ Մինչև չձևավորվի այն մեծամասնությունը, որոնք որ կթելադրեն իրոք այս զարգացումը, խմբագային հետարկությունները չեն կարող եղանակ ստեղծել։ Հավատացեք, խմբագային բաներ չի կարող եղանակ ստեղծել։ Դա անպայման պետք է ձևավորվի այն հանրությունը, այն քաղաքակիրթ հանրությունը, որը միշտ եղել է շարժիչ ուժը։ Դրա համար 70-ական, 60-ական թվականներից մինչև 80-ական թվականների վերջը Երևանը եղել էր սովետական միության լավագույն մայրաքաղաքներից մեկը։ Եթե մենք վերցնենք ամբողջ մշակույթի ոլորտը, գիտության ոլորտը, արտոնաբերության ոլորտը, դա հատուկ այդ մայրաքաղաքներից մեկն էր։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ ձեզ, պարոն Մուշեղյան, մեր հրավերն ընդունելու համար։ Ես պարզապես հաղորդումը փակման համար այսպիսի մի տարբերակ եմ ընտրել։ Մեր մտահոգությունն ու բոլորիս մտահոգությունն այն է, որ մենք չունենանք Երևան, որը պատմություն չունի, և թերևս այս ֆոնին ամենահամահունչը կլինի Բաքունցի Կյորեսի պատմվածքից վերցված մի հատվածը, որտեղ ասվում է. Հերթական անգամ հին ու նոր քաղաքները կանգնում են դեմ հանդիման ու անցյալն աստիճանաբար զիջում է իր դիրքերը։ Հուսանք, որ անցյալն իսկապես ամբողջությամբ չի զիջի իր դիրքերը ու անցյալն ու ներկան գոնե իրար այսպես փող լրացնող կլինեն։ Ես մի բան էլ ավելացնեմ, ընդհանրապես յուրաքանչյուրը պետք է իրեն ժամանակին կատարի իրեն դերը։ Դա ինչ-որ սպորտում ընդունված էստաֆետա, ես երբեմն ասում եմ, էլի, մեկը մյուսին փոխանցում է։ Եթե ես այսօր վադ եմ կատարում իմ դերը, ուրեմն ես ստվեր եմ գցում իմ անցյալի վրա և դժվարություններ եմ ստեղծում ապագայի այն անողների համար։ Ուրեմն պետք է սա գիտակցել, որ միայն այդ ժամանակի հարցը չի, որ ես լուծում եմ, այլ ես պատասխանատու եմ և անցյալի համար, և ապագայի համար, կատարելով այսօրվա իմ գործողությունները։ Շատ լավ, հարգելի ռադիո լսողներ և ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում թարմուղեղով հաղորդաշարն էր, տաղավարում աշխատեց Աննա Դանիելյանը, այսօրվա իմ հյուրը Հայաստանի վաստակավոր ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանն էր։ Հաջողություն։